Հուլիսի 24-ին ոստիկանություն դիմաց արտասահմանցին հայտնեց, որ նույն օրը ժամը 2-ի սահմաններում իր երկու ընկերների հետ եղել է Կասկադի աստիճանահարթակի վերին հատվածում, երբ իրենց են մոտեցել երկու տղաներ։ Նրանցից մեկը, որի ձեռքին դանակ է եղել, պահանջել է փող ու ոսկի։ Իրենք տվել են ոսկյա մատանի և արծաթե շղթա։ Այնուհետև անծանոթների սպառնալիքների տակ մոտեցել են ազատության պողոտայի բանկոմատներից մեկին, արտասահմանցիներից մեկը կանխի կացրել է 18,000 դրամ, տվել անծանոթներին, ինչից հետո նրանք հեռացել են։ Ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումների արդյունքում պարզվեց, որ արտասահմանցիներին մոտեցել ու ավազակություն են արել Գեղարքունիքի մարզի երկու բնակիչ։ Շուտով ճշտվեց նաև նրանց ինքնությունը՝ Մարտունի քաղաքի 23 և Ներքին Գետաշեն գյուղի 20-ամյա բնակիչներ։ Դեպքից 5 օր անց հուլիսի 29-ին նրանցից մեկը հայտնաբերվեց Երևանում, իսկ մյուսը Մարտունիում։ Նրանք ձերբակալվեցին, տեղափոխվեցին ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժին, ինչից հետո ներկայացվեցին տարածքային քնչական ստորաբաժանում։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հուլիսի 31-ին երիտասարդները կալանավորվել են, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։